Լուսանկարիչ Լևոն Մանուկյանը գեղեցիկ կադրեր ոչ միայն փնտրում է, այլև ստեղծում։ Գեղեցիկը փնտրելու կարիք չկա, դրանով շրջապատել է իր ամբողջ տունն ու այգին։ Լուսանկարչի տամբակը հիշեցնում է բուսաբանական այգի, որտեղ կարելի է գտնել ամենաբազմազան բուսատեսակներ ու ծաղիկներ, ընդ որում այնպիսիք, որոնք ոչ մի այլտեղ չես գտնի, համենայն դեպս Հայաստանում եւ Ալավերդու շրջանում։ Այս ծաղիկը այս տարի առաջին անգամ է, անունը գարդենիա, այսինքն կորդի բառն այլ ռուսերեն հպարտ, ու շատ դժվար աճող ծաղիկ է, հիմա լավ աճում է, էլի կոկոմ ունի։ Ծաղիկների ու բուսաբանության հանդեպ ունեցած մեծ սիրո արդյունքում լուսանկարչի այգում մեծ հաջողությամբ աճում են հարավամերիկյան, ճապոնական ու էկզոտիկ այլ ծաղիկներ ու թփեր։ Արդեն քանի տարի այստեղ ծաղկում է արմավաշուշանը, ֆեյխոան, դափնե վարդը, տեկոման, ալազիան, ճապոնական սերկևիլը եւ այլն, բուսատեսակներ, որոնց անուններն անգամ անծանոթ են շատերին։ Դրանից բացի մեծ հաջողությամբ այստեղ աճում է նաև նուռ արքա, նարինջը, թուզը։ Սերկևիլի վրա զկեր ունեմ պատվաստած, պտուղ խավրեն։ Մեն խոշոր զկերը, որ ծախում են, չէ, շուկայում որ նմա, այդ է։ Բուսաբանության հանդեպ ունեցածները ժառանգել է ծնողներից, դեռևս դպրոցում բուսաբանությունը սիրելի առարկա է եղել, հիմա ավելի քան 30 տարի իր այգում նորանոր գույսեր է փորձում աճեցնել։ Այս արմավենին, որ հայրս բերել է, դրել է 68 թվականին, Բաթումից բերել է, շատ փոքրիկ բան էր, ես այդ ժամանակ բանակում էի, 69 թվին բանակից եկա, տեսա, որ այսպես փոքր բանա, իրեքաց այսպես փոքր տերև, ու խրամքը վերցրեցի իմ վրա, ու սկսեցի տենց ձմերը ասենք պատաթելու բան, որ արդեն մեծացավ ենքան, որ էլ պատաթելու հնարավորություն չկար, ասեմ ինչ կլնի կլնի, ու սենց պակաս, լավ ծառադարել, ասենք մտածեցի, որ եթե արմավենին աճում է, կիվին էլ կաճի։ Արդեն երկրորդ տարին իր այգում պտուղ է տալիս կիվին, ասում է աշտանն այնքան բերք է հավաքում, որ բավականացնում է ամբողջ ծմեր։ Այս տարի եղանակային պայմաններն այնքան էլ բարենպաստ չէին, անցած տարվա համեմատ ավելի քիչ պտուղ է տվել։ Չայս մի 6 տարի առաջ երևի կլներ, այդպես աշուկայում վաճառում են, ու հետաքրություն առաջացավ, ասի պտի որ աճի էլի մեր մոտ, մի զույգ գնեցի, որցու եք, բերեցի, դրեցի, աճեցին, հետո ասենք ընթացքում էլի ավելացրեցի, դրեցի, նախանցյալ տարի ծաղկեց, բայց մի քանի հատ ծաղիկ, բայց որցի ծաղիկ չճարեցի, տենց էլ անպտուղ մնաց, իսկ անցյալ տարի ասենք շատ էր ծաղկե, ու ուրիշից բերեցի, ասեմ եկ ծաղկել էր, որցը չէ, ստիպված ուրիշից որցի ծաղկաճյուղ եմ ճարել, բերել, արհեստական փոշոտում կատարել, ու բոլորն էլ բռնեցին, բոլոր ծաղիկներն էլ պտուղ տվեցին, մի 400 հատ, ավելու պակաս չէ։ Բուսաբանն արդեն փորձել է, Ալավերդու բնակլիմայական պայմաններում կիվին շատ լավ է աճում, կարծում է, որ այս բուսատեսակների աճեցմանը նպաստել է նաև կլիմայի փոփոխությունը։ Լևոն Մանուկյանը նկատում է, որ վերջին տարիներին ձմեռը հազվադեպ է ճնշատ ու ցրտաշունչ լինում, իսկ կիվին տերևաթափույս է և ցրտից այնքան էլ չի վախենում։ Ընդհանրապես անհրաժեշտ է շատ խոնավություն, մի քիչ խնամք և 5-6 տարի հետո արդեն կարելի կլինի վայելել համեղ պտուղները, որոնց մեջ պարունակող վիտամինները շատ անհրաժեշտ են մարդու օրգանիզմին։ Կիվին շատ յոդա պարունակում և վիտամին C, ու մի հատ կիվին բավարարում է օր ու կեսվա վիտամին C-ի պահանջը, ավել ուտելու դեպքում արդեն ալերգիկ է, թե ասենք ծաղկում է մայիսին, բերքը հասունանում է նոյեմբերին, ու նոյեմբեր ամսին բերքը հավաքելուց հետո պարտադիր էթվում, ու դրանով ավարտվում է խնամքը, տարածք լինի, կարելի է զարգացնել այս կուլտուրան, ու պետք է ոնց որ ասենք խաղողի վազին թարմաներ սարքվի, մի քիչ ծախսա պետք էլի, ուն այստեղ պետք լինի, որ ջուր պարտադիր լինի, անպայման կաճի, այդ հով մարդիկ իմանան, աճեն իրանցում ունենա, որ շուկայից չգնեն, ավել ծախչանեն։
Հիմա Լևոն Մանուկյանն անհամբերությամբ սպասում է գուավայի պտուղներին։ Արդեն քանի տարի է հողի մեջ է, բայց դեռ պտուղ չի տվել։ Փոխարենն արդեն իր առաջին պտուղն է տվել ճապոնական սերկևիլը։ Այսքան է դառնում պտուղը ու ոնց որ քեսում ատա ծիրա։ Բուսատեսակների աճեցման ու դրանց խնամքի մասին ամբողջ ինֆորմացիան Լևոն Մանուկյանը ստանում է գրքերից, սակայն լավ արդյունք ստանում է առաջին հերթին սիրով մշակելու արդյունքում։ Նատալիա Ուսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։